Ինչեր ես խոսում, Մարիաննա։ Ոնց կարող է մայրդ ուրախանա, որ հորը ձերբակալել են, հա? Նման բաներ էլ չասես։ Հա, բայց ես ճիշտ եմ ասում։ Ճիշտ չես։ Ուղղակի դու քո քրոջը չգիտես։ Մարիաննա, ոչ մեկ չի ուզի, որ անմեղ մարդուն ձերբակալեն։ Ինքը կուզի։ Վերջացրու, Մարիաննա։ Ինքը մարդ չի։ Մորդ մասին այդպես մի խոսի։ Լսում եմ, աղջիկ ջան, ինչ-որ հարցեր ունես։ Չէ, չունեմ։ Եթե չունես, ինչ ես ուրիշից իմ մասին հարցնում։ Ես քեզ հարցրել եմ, մամայիս ճանաչում ես, դու չես պատասխանել։ Մենք ուղղակի զրուցում էինք։ Իմ մասին էիք զրուցում։ Ես ուղղակի ասում եմ, որ եթե դու ինչ-որ հարցեր ունես, ինձ հարցրու։ Չէ, ոչ մի հարց չունեմ։ Մենք ուղղակի զրուցում էինք, ես չէի մտածում, որ այդ կազդի քո վրա։ Չէ, չի ազդում։ Ուղղակի եթե հարցեր ունես, ասա։ Չէ, չունեմ։ Ոչ մի հարց։ Ավելի լավ։ Պապան գնացել է։ Հա։ Ես պետք է իր ամոթ գնամ։ Ասաց, որ վարորդը կտանի, կզանգես։ Ես համարը կտամ, ինքդ կզանգես։ Ես։ Ինչ կա, ժողովուրդ, ինչ հեղը։ Լավ ես, Նարեկ ջան։ Լավ։ Շատ ուրախ եմ, որ եկել ես։ Ես էլ արդեն չեմ կարողանում չկար։ Շատ հարազատ դարձել, շատ եմ սիրում աշխատանքս ու ինձ լավ եմ զգում ստեղ։ Հուսով եմ, որ արդեն նեղացած չես։ Չէ, ուղղակի ես էլ ինձ եմ շատ վածվում։ Չպետք է տենց բան անեմ երեք խոսենյակում։ Լավ։ Արի չխոսենք այդ մասին, հա։ Անցավ, դու այսօր ինձ պետք է օգնես, Սանի։ Իհարկե։ Վաղ երեկոյան մեր ամերիկյան գործընկերը պետք է գա, այսօր վերջին նախապատրաստական աշխատանքներն ենք անելու։ Առանց քեզ ինձ համար շատ դժվար կլինի։ Բայց ես կկարողանամ օգնել։ Ավելին ասեմ, մեն դու կարող ես ինձ օգնել։ Լավ, բայց գիտեմ, որ այդ ասում ես, որ ուղղակի ինձ լավ զգամ։ Ես հիմա մտնում ներս, աննան որ գամ, ասա թող ինձ մոտ պտնի, հա, թող ծրագրավար որ նան բազին չէ գնա, միանգամից գա ինձ մոտ։ Աշխատում արդեն Ստեղաննան։ Դեր ոչ, բայց վստահ եմ, որ որ ժամանականց կդառնա մեր առաջատար մասնագետներից մեկը։ Հա։ Չգիտեմ ինչու ես վստահ եմ, հելացի աղջիկ է, շատ։ Հանի, մայրը տեկել էր։ Չէ, չէ էր։ Հնդրում կեզ եթե խնդիր ունես, առաջին նին դեսա, հա։ Ես կոգնեմ կեզ ծանկացած հարցուն, այն ասա, որ իմ անամ, ունի ուախեցիր, որ չեմ հավատը։ Շնորհակալ եմ։ Ես էլ հացը, դուք էր ես գնամ, լավ։ Շնորհակալ եմ։ Գուգո ջան, ի՞նչ լավ եկար, արի Մարիաննայի մոտ ես դուրս եմ գալիս։ Կներես, ուղղակի եթե կարողանայի, ես ինքս կգնայի։ Չէ, ամեն ինչ նորմալ է, լսի Գուգո ջան, ավելի լավ է ես ինքս գնամ, քան Աննային ուղարկեմ։ Ես գիտեմ, որ լավ բան չենք անում, բայց
Ինչ արած։ Կներես։ Ոչինչ, ոչ մի բան մի ասա։ Բայց որ ինձ լսես։ Չէ։ Ես չեմ ուզում իր այդ խոսել։ Ես զզվում եմ իրանից։ Մարիաննա։ Չէ։ Այդպես մի խոսի։ Չի կարելի։ Մորդ մասին այդպես մի արտահայտվի։ Ուղղակի դու իրան չգիտես։ Կապ չունի, Մարիաննա։ Մորդ մասին պետք չէ այդպես խոսել։ Եվ ընդհանրապես ուրիշների մոտ պետք չի մոր մասին այդպես արտահայտվել։ Գուգոն հայր ունենակ էստեղ։ Կապ չունի։ Լավ, ես դուրս եմ գալիս։ Կմնաս չէ, Գուգո։ Ոչ մի բան։ Բան չես նայում։ Չեմ նայում, ես չեմ նայում։ Նայում ես։ Չեմ նայում, նայում կնայում, չեմ նայում։ Նստել ես ու նայում ես։ Ես չեմ նստել, ես որ եկա, դու ես իմ դեմ նստել, ես բոլորը չեմ։ Ինչ խելացին ես։ Շնորհակալություն, գիտեմ, խելացի եմ ես։ Չեմ հասկանում, ինչի ինձ չես սիրում, չա եղել։ Ինչ եմ արել քեզ։ Ինձ ոչ մի բան չես արել, ուղղակի դու վատն ես, դու բոլորը խաբում ես, ես գիտեմ, դու չես սիրում ոչ մեկ, ոչ Ալայն ես սիրում, ոչ Անային ես սիրում, ոչ մեկին ես չես սիրում, դու վատն ես։ Հա, հասկացանք, բայց քեզ ինչ եմ արել։ Ինձ ոչ մի բան չես արել, ինձ ոչ մի բան չես արել, ուղղակի դու վատն ես, դու շատ վատն ես։ Ես չեմ թողի դու իրանց նեղացնես, ես գիտեմ, դու ուզում ես նեղացնես, բայց ես չեմ թողել իրանց նեղացնես։ Հերիքա, հա։ Դեն մեզ, որ ասում դու վատն ես։ Հա, հասկացանք, հիմա գնա, հա։ Ես քո նեռները չունեմ, քեզ համար աննան չեմ, գնա։ Ահա, գնում եմ ես։ Հիմա։ Համել ես։ Ես հիմար չեմ։ Դեպիլ։ Դե ոնց են սրանց հետ շփվում։ Գյուղ գնալու համար ինչ ասեմ։ Դեռ չգիտեմ։ Լավ։ Աննա ջան, ես ասել եմ, որ գաս, որովհետև ուզում եմ որոշ բաներ բացատրել։ Այսօր մեր ուսանողական դեպարտամենտի երեք աղջիկ են գտնվում աշխատանքի կեսօրով։ Սկզբի համար նրանք պետք չի ողջ օր աշխատեն, նրանք աշխատելու են թեստային բաժնում։ Ես քեզ արդեն բացատրել եմ, որ դա շատ կարևոր բաժին է։ Այդտեղ փորձարկում են ծրագրերը, որոնք պատրաստում են ծրագրավորման բաժնում։ Եթե անցնում է թեստավորում, ուրեմն պատրաստ է կարող են աշխատել։ Եթե թերություններ կան, ուրեմն շտկվում են։ Իդես ինչ եմ մտածում, որ նրանց հետ դու էլ որոշ ժամանակ սովորես թեստավորման բաժնում։ Բայց ես կկարողանամ։ Իհարկե կկարողանաս, դու ամեն ինչ կկարողանաս, ես վստահ եմ։ Լավ, եթե ասում եք։ Իհարկե։ Եթե դու կարողացար ինձ օգնել այն ժամանակ, երբ ես փորձում էի լուծում գտնել, հստատ հիմա էլ կկարողանաս։ Ես, այն որ դու հիմա մեր բոլոր բաժինների հետ արդեն շփվել ես, հետագայում դա քեզ կօգնի, որ լավ կողմնորոշվես, թե որ բաժնում ես ուզում աշխատել։ Դու կընդունվում ես բու, հետո երկրորդ կուրսից կտեղափոխվես մեր ուսանողական դեպարտամենտ, ես վստահ եմ, որ որպես լավագույն ուսանող կսկսես աշխատել մեզ մոտ։ Լավագույն։ Իհարկե լավագույն, իհարկե։ Ես վստահ եմ, որ դու կլինես լավագույն ուսանողներից մեկը։ Հատկապես այսքան շփվելուց հետո դու արդեն տեսել ես ինչ ենք անում, ոնց ենք աշխատում։ Ես շատ մեծ հույսեր եմ կապում քեզ հետ։ Իսկ եթե չկարողանամ։
Դուք ասում եք, որ մեծ հույսեր եք կապում, բայց ես շատ եմ վախենում, որ չկարողանամ։ Կկարողանաս, հավատա իմ փորձին։ Լավ, գնամ հա հիմա։ Հա, կարող ես գնալ։ Մենք վաղը պայմանագիր ենք ստորագրում։ Հա, գիտեմ, վաղը շատ կարևոր օր է։ Շատ, շատ։ Հիմա գնան Անյանի մոտ, ինքն գիտի, որ պիտի քեզ ուղեցի տեստային բաժին, հետո կխոսենք։ Շատ շնորհակալ եմ, դուք ինձ ուժեք տալիս, որ